Ես վկայում եմ, որ Ալլահից բացի երկրպագության արժանի որևէ էակ չկա։ Ես վկայում եմ, որ միայն աշխարհների Տերը Ալլահը է այն էակը, որին պետք է ծառայել։ Ես վկայում եմ, որ բացարձակ իշխանությունը, բացարձակ տիրապետությունը, մարդկանց համար օրենքներ սահմանելը, նրանց հրամաններ տալը, նրանց արգելելն ու նրանց համար կարգ սահմանելը միայն և միայն Ալլահի իրավունքն է։ Մենք վկայում ենք, որ վախենալու միակ էակը Ալլահն է։ Մենք վկայում ենք, որ իրական սերը Ալլահի հանդեպ սերն է։ Ես վկայում եմ, որ բոլոր բարեկամությունները պետք է լինեն Ալլահի համար։ Ես վկայում եմ, որ թշնամանքները պետք է լինեն Ալլահի համար։ Այսինքն, Ալլահի թշնամիներին դուք էլ պետք է թշնամանաք։ Եվ հետո ասում ենք. Այնպես էլ վերջին մարգարեն Մուհամեդն է։ Սա սրտով և լեզվով ասելով, մենք ընդունում ենք դա։ Ալլահի առաքյալ Մուհամեդից հետո ոչ ոք չի կարող ընդունվել որպես մարգարե։ Ալլահի առաքյալ Մուհամեդը Աստված չէ։ Մուհամեդը Ալլահի ծառան է։ Մեր բացարձակ օրինակն ու ամենաճիշտ մոդելը Ղուրանն է։ Այս կերպ վկայելով, մենք ընդունում ենք իսլամը։